Վերադարձանք տաղավար եւ ինչպես հասցրել ենք փոքրիկ անոնս անել, մեր տաղավարում է հյուրը, Հայաստանում է ու միանգամից հենց մեր տաղավարում է մարդ, ով գրել է, եթե այսպիսի ձևակերպում տանք, Ֆինլանդիայի պատմությունը, ժամանակակից ամենահայտնի պատմաբան Հենրիկ Մեյնանդերի Ֆինլանդիայի պատմություն գիրքը թարգմանվել է 16 լեզվով, այդ թվում ինչպես կարող եք կռահել նաեւ հայերենով։ Հայերեն թարգմանության համար նա լրացրել է գրքի նախաբանն ու վերջին գլուխը խոսելով Հայաստանի եւ Ֆինլանդիայի նմանություններից։ Ինչպես կարող է մեզ համար օրինակ դառնալ ֆինլանդական պատմական այս բարդ ժամանակներում, կպարզենք մեր հյուրի հետ, նա արդեն այստեղ է, Mr. Հենրիկ Մեյնանդեր, welcome to Armenia, եւ թարգմանության հարցով, ինչպես նաեւ գրքի թարգմանիչն է այստեղ, Դավիթ Սարգսյանը, բարև ձեզ, բարի լույս։ Բարի լույս։ Քանի որ ներկայացնելու ընթացքում էլ հա խոսեցինք, հետաքրքիր է ինչպես կարող է մեզ համար օրինակ դառնալ Ֆինլանդիայի պատմությունը, հատկապես երբ որ նայում ենք թե հարևանների հարցում, թե այլ մարտահրավերների հարցում շատ նմանություններ ունեն Հայաստանն ու Ֆինլանդիան։ Դե ի սկզբանե ինձ այդ հարցը շատ զարմացրեց, որովհետև այս առաջին ռեակցիան հետևյալն էր, դե լավ, ինչ Ֆինլանդիա, ինչ մարդիկ լավ ապրում են, մեր խնդիրների հետ ինչ կապ ունեն, բայց հետո պարզվեց, որ նմանություններ կան, դրանք բավականին լուրջ են եւ շատ օգտակար փորձ է ֆիններին հաջողվել է անել այն, ինչ չի հաջողվել անել մեզ։ Դառնալ նորմալ, երջանիկ, անկախ եւ մնացած բոլոր լավ բաներով պետություն։ Իսկ պարոն Մեյնանդերը ինչ կարծիքի է մասին? Could you please mention some similarities between Armenia and Finland in political, in social, cultural ways? I mean, first of all, both of our countries have been part of the Russian Empire from 19th century up until the Russian Revolution, when Finland declared its independence. So that is very important. So to say, our connects to the modern world through railway and international trade happened very much through this. So there were Armenian soldiers in Finland and Finnish engineers and officers in Armenia. So we were in a part of a expanding Russian empire at that time. Նախ ասում եմ, որ 19-րդ դարում եւ մենք եւ իրենք եղել են ռուսական կայսրության մաս, նրանք այն ծայրում, մենք այս եւ շատ կապեր ենք ունեցել եւ հենց այդ 19-րդ դարում երբ երկաթգծերը գցեցին, նաեւ այդ կապը հասավ Ֆինլանդիայից Հայաստան ու շատ նաեւ մարդկային մասնագիտական տարբեր փոխանակումներ են եղել։ And also of course the national identity in both countries, the national identity grew during the era when we were parts of the Russian Empire. In Finland in 19th century and in Armenia both in 19th and 20th century when you then finally became independent. Եվ ասում եմ, որ մեր ազգային ինքնությունները եւ հայերի եւ ֆինների մեծ հաշվով ձևավորվել է ժամանակակից իմաստով ազգային ինքնությունը, ձևավորվել է հենց նույն միջավայրում ռուսական կայսրության սահմաններում։ Եվ ինչպես է ստացվում, որ իհարկե տարբեր աշխարհագրական դիրքերում ենք լինում, բայց ֆինները կարողանում են իրենց պետությունը պետության մեջ ստեղծել, մենք էլ պակաս չենք հզորանում եւ գիտական եւ մշակութային եւ կրթական իմաստով, բայց ֆինները դառնում են ավելի թռիչքային, իսկ մենք մնում ենք հողի վրա։ How was it possible for Finns to create a state within Russian Empire? But for Armenians, it was not such a successful example. I mean, successful experience. Why you did this and we could not do? It's a very important question. The crucial answer to this is that Finland had before that been for 600 years a part of the Swedish kingdom. So when Finland was joined to the Russian Empire in 1809, we had already built a kind of society that was Swedish with a Swedish law, Lutheran faith. And land owning was very strictly arranged, so land owning was really sheltered by the law. And when Finland was joined then to Russia, it maintained all these structures because Alexander I was in favor of a development in Russia that would be more European. Ասում եմ, որ կարևոր է ինչ է եղել 19-րդ դարից առաջ, իրենք 600 տարի եղել են Շվեդիայի մաս եւ Շվեդիայի բոլոր օրենքները ու ամենակարևորը հողի սեփականության իրավունքը
ունեցել են, այսինքն ինչ որ կառուցվածքներ պետության, ապագա պետության ունեցել են, եւ երբ ռուսները եկան, Ալեքսանդր առաջինը ցարը, որը գրավեց 1809 թվականին, նա տեսավ ինչ լավ է, որ նման կառուցվածքներ կան, շվեդական օրենքներ կան, շվեդական նիստուկաց կա, այդ ամենը պահեց, որ այդ տարածքը զարգանա։ Դրա մասն է խոսքը։ And also then when Finland was joined to Russia, the Finnish, so to say, nationalism had a very low profile. It didn't emphasize the political dimension of our national identity, more the cultural, the linguistic, so to say, special thing that the Finnish language is totally different both from Russian and Swedish. And actually when Finland was joined to Russia, this was the way the Finnish language actually survived, because if Finland had remained a part of Sweden, the Swedish language would have taken over also the countryside and the lake districts that were the areas where Finnish was mostly speaking. Այսինքն քիչ հետաքրքիր բան է ասում, երբ ռուսական կայսրության մաս դարձան, այդտեղ ազգայնականությունը քաղաքական հարթություն չուներ, ավելի շատ մշակութային էր եւ ամենակարևորը լեզվական, որովհետեւ ֆիններենը յուրահատուկ լեզու է, տարածաշրջան ոչ մի լեզուների հետ չի խառնվում, բայց եթե մնային Շվեդիայի կազմում, ուրախ ու երջանիկ կձուլվեին, որովհետեւ շվեդական լեզուն գերիշխուկող էր դարձում, իսկ Ռուսաստանի հետ այդ հարցը ավելի կանգ առավ եւ իրենց լեզուն զարգացավ, լեզվից էլ մնացած ամեն ինչը մշակույթը, ինքնությունը ու արդեն քաղաքական։ Իսկապես ինքնությունը պահելու տեսանկյունից շատ մեծ են նմանությունները։ Իսկ եթե այսպես ավելի օրինակով խոսենք, հա, որքան է Ֆինլանդիայի օրինակը ներկայիս Հայաստանի այս իրավիճակում, պատմական շրջանում, որտեղ մենք հիմա պատմական այսպես մի շրջան ենք ապրում, որ մեզ շատ բարդ է, այ որքանով է օրինակելի հենց Finlandian, կիրառելի։ How is the experience of Finland is useful and applicable for current Armenia, to solve our problems today? Ոնց ոտքի կանգնենք լավ էս ձևակերպման։ How we can stood up? That is a very, of course, difficult and for your, existential question. And when this book has been published in many languages, and I have said that it's not a recipe book, that each country has its specific geographical position, and how things happen are dependent on structural reasons, but also on coincidences. And Finland is more peripheral than Armenia is in the middle of things have happened through centuries, millenniums here, whereas Finland has been totally in periphery, and that has been in a way our advantage in comparing with Armenia. Մեծ հաշվով իրենց բախտը բերել է, ասում են, որ իրենք ավելի ծայրամասում են գտնվում աշխարհագրական իմաստով, իսկ մենք բոլոր գործընթացների շատ կարևոր քաղաքական մեծ իրադարձությունների կիզակետում ենք, դա մեր բախտն էլ այդպիսինն է, եւ ասում են, որ գիրքը բաղադրատոմս չէ, այսինքն դու չես կարող կարդալ եւ նույնը կրկնել, ուղղակի կարող ես կարդալ ու սովորել։ Քանի որ ինչպես նշվեց պարոն Մեյնանդերը առաջին անգամ է Հայաստանում, բնականաբար պետք է տպավորություններից նրան հարցնել եւ վերջապես հասկանալ ինչ լրացում է արել իր գրքի մեջ նախաբանում եւ վերջաբանում։ Well, as this is your first visit to Armenia, the question is your impressions about the country and what did you write in the preface about Armenia? Much of what I already have said, that we have a kind of this similar development in 19th century, and we have the same challenge as small nations, how to cope with a situation that we have dominant great powers close to us, and that has formed our national identity and will form. We cannot, neither of our nations will ever become a big nation, I presume, and this has formed also the way how we try to survive as nations. But my impression of Armenia and Yerevan is very positive, and it's I mean it is hugely deep roots that you have. I mean it's totally different from Finland.
Տպավորություն, իհարկե տպավորված է, շատ դրական տպավորություններ ունի եւ ասում է, որ շատ տարբեր է Հայաստանը, այստեղ շատ խորը արմատներ է զգում, իսկ ինչ վերաբերում է նրան, թե ինչ է ավելացրել գրքում, ապա նմանությունների մասին, որ եւ մենք եւ իրենք եղել են այդ մեծ կայսրության մեջ, եւ դա լրջորեն ազդել է եւ մեր եւ իրենց ազգային ինքնության վրա, իսկ ռուսական կայսրությունը ազդել է շատ լուրջ մեր ժողովուրդների ազգային ինքնության ձևավորման վրա։ Արդյոք պարոն Մեյնանդերը ունի հայ ընկերներ Ֆինլանդիայում եւ մենք առաջին հայերն ենք ում հետ նա հանդիպել է, թե դրանից առաջ էլ հայեր եղել են նրա պրակտիկայում։ Do you have Armenian friends in Finland or maybe we are the first Armenians you have ever met? I must admit you are the first Armenian. Exclusive order. So I get a very good positive impression of your country. Thanks to you. Շատ լավ տպավորություններ ունի ձեր շնորհիվ մեր երկրից։ Տեսեք, մի այսպիսի գրքի գրելու հետ կապված հարց հենց հետաքրքիր, որքան ժամանակ է պահանջել, այսինքն քանի տարի է նա գրել եւ գիտենք, որ հայրը իր բավականին հայտնի հնագետ է, եթե չեմ սխալվում, ոչ պատմաբան հնագետ, Կարլ Մեյնանդերի մասին է խոսքը եւ ինչքանով է իր գործերից օգնել, ինչքանով է նրա ազդեցությունը եղել։ Well, two questions. The first one is about how long did it take to write this book, the original one. Yeah. And the question about your father, how he, as an archaeologist, how he influenced to you to become a historian. This book was, originally written for a Finnish audience and for Nordic audience, but then I also thought about my children. That how should I explain it for children and for future generations, and I tried really to explain Finland in a larger context, Swedish, Russian, European, and global context, and it seems that it functioned. That it took me about 1 year to write it because it is based on other much earlier research. It's not based on archive research, because if you write kind of general history, you cannot sit at archives, so you have to rely on the best research done. So that's the answer to the first question. Okay, well, ի սկզբանե գրել է հյուսիսի, այսինքն այդ նորդիկ երկրների, Սկանդինավիայի, Ֆինլանդիայի տարածաշրջանի երկրների համար է գրել, բայց հաշվի առնելով, որ ինքը նաև շատ պարզ է գրված, թիրախային խումբը եղել են նաև երեխաներ, պատանիները, որ կարդան ու ավելի հանրամատչելի ձևով հասկանան իրենց երկրի պատմությունը, երկրորդ մասը մոռացա ինչ ասեց ճիշտ ասած։ Երկրորդ մասը դեռ պիտի ասեր։ And about the second question is also important. People used to ask me, why did I become a historian? I said it was a lack of fantasy, because my father was an archaeologist, my grandfather was an art historian, and my mother's father was writing also in economic history. So it was in a way, originally I wanted to become a graphic designer, but I was not good enough, so I had to become a historian. Նախ ասում եմ, որ գիրքը մեկ տարի է տևել գրելը, եւ ասում եմ, որ ընտանիքում բոլորը տարբեր ուղղություններով պատմաբաններ են եղել, այսինքն հայրը եղել է հնագետ, պապը եղել է արվեստի պատմաբան, մորական կողմից կա տնտեսագիտության պատմաբան, եւ կատակում է, ասում է, որ ես նման բարեկամությամբ կարող էի լինել ավելի շատ արվեստի դիզայն, գրաֆիկ դիզայներ։ Mr. Menander, please excuse me, because the next question to David. Խնդրում Դավիթ ասեք, որ երբ թարգմանում է գիրքը, բնականաբար առաջին տպավորությունները, առաջին ֆիլտրով գալիս է մեր ազգային ինքնությունը տեսնելու եւ նմանությունները ել ավելի խտացնելու իմաստով։ Հիմա որ այս գիրքը որքանով կարող է կողմնացույց հանդիսանալ մեզ համար եւ վերջապես որպես թարգմանիչ որն է գրքի գրավչությունը այստեղ։ Դե առաջի հերթին ես այնպես չի, որ մինչև այս գիրքը թարգմանելը Ֆինլանդիայի մասին գիտեի միայն մի քանի բան, որ իրենք Nokia-ն են ստեղծել, Angry Birds-ն են այնտեղ ստեղծել, այսպիսի բաներ։ Եվ մի խմիչք իհարկե տրամադրություն բարձրացնում։ Խմիչք եւ իհարկե ԵԱՀԿ-ն, որը մեզ համար շատ կարեւոր կառույց է կամ էր, չգիտեմ։
ամեն դեպքում, բայց առաջի տպավորությունը գրքից բանն է, որ դե հայի բախտ ունենք, էլի ինչու չկարողացանք, հա, որովհետև այն նույն իրադարձությունները, այն նույն ողբերգությունները, որի միջով մենք ենք անցել, իրենք էլ են անցել, բայց ինչպես են իրենք կառավարել այդ ճգնաժամերը եւ ինչպես ենք մենք միշտ ընկել ոտքի տակ ու կոտորվել ու կործանվել։ Այդ ափսոսանքը իհարկե ամենադառը զգացումն էր, որ ես զգացի։ Ամեն դեպքում պիտի սա կարդանք ու լրջանանք։ Բայց հետաքրքիր է միտքը, այսինքն ինչպես ստացվեց, որ, չգիտեմ, որոշվեց 15 լեզու կար, նաև մենք ունենանք սա հայերեն թարգմանությամբ, որովհետև իսկապես առաջին ռեակցիան, մինչև ավելի մանրամասն ծանոթանալը, առաջին ռեակցիան լինում է ինչ Ֆինլանդիա, չէ՞։ Ֆինլանդիա ինչ կապ ունի մեր հետ։ Այդպես եղել։ Դե կային մարդիկ, որոնք գիտեին, որ այս գիրքը կարող է օգտակար լինել եւ նաեւ գրքի հրատարակությանը աջակցել են Ֆինլանդիայի պետությունը եւ ոչ միայն պետությունը, նաեւ մասնավոր սեկտորը, այնպես որ որտեղ է գնում երկրի մարքեթինգ կոչված կարևոր գաղտնիքը։ Գանք դեպի պարոն Մեյնանդերին։ Հայոց պատմության մեջ յուրաքանչյուր դրվագում, երբ մենք որևէ տեղ ձախողել ենք միշտ դավաճանություն, դավաճաններ, ներքին դավաճաններ վիճակները։ Արդյոք ֆինլանդական պատմության մեջ էլ այդ դավաճանությունները կան։ Ինչպես է ստացվել այդ նմանություն կա այդտեղ, թե դեռ չգիտեմ, ավարերի ճակատամարտից սկսած։ In the whole our history we did have many traitors, betrayals within our nation, and this is a pain of our nation because they were a huge number of traitors. And the question is, did you have betrayals like in Armenian history? Of course, that is the destiny of all, collectives, and during that era when Finland was part of Sweden, there were some that went over to the Russian side, and especially the decades before Finland was joined to Russia. But especially shameful betrayal was when there was a sea fort outside Helsinki that was built by French money to defend Finland as a part of Sweden. And the Russian army then occupied the town of Helsinki and was able, on psychological warfare, to so to say, convince the commander of this fort to capitulation. So that was a very shameful moment in Finnish history. And then, of course, depending on your political view, there were, Finnish communists. There was a revolution also spread to Finland in 1917-18, and some of the Finns then escaped to Soviet Union, and then together with Stalin tried to regain Finland again during Second World War. Otto Ville Kuusinen belonged to the Soviet Politburo. Դե ասում եմ, որ մենք այդքան էլ յուրահատուկ չենք բոլոր հավաքական միավորներին ու հաջողողությունների մեջ դա եղել է եւ իրենց մոտ է եղել, երբ իրենք եղել են Շվեդիայի մաս, շատերը այնտեղից փախել են Ռուսաստան, հետո երբ ռուսները եկել են այնտեղից փախել են Շվեդիա, այսինքն այդ մեր պատկերացրած դավաճանությունները իրենց մոտ են շատ եղել ու հատկապես մի օրինակ նշեց, որ ֆրանսիացիների փողերով կառուցել էին Հելսինկի մոտ մի հատ շատ լուրջ ամրոց, որը անառիկ էր, անհնար էր գրավել, բայց երբ ռուսները եկան, կարողացան օգտվել հենց այդ թույլ կամքից եւ հասցնել այնտեղ, որ այդ ամրոցը հանձնվի։ Եվ նաեւ սովետական միության ժամանակ է դա շատ հաճախ եղել, երբ կոմունիստ ֆինները դավաճանել են, անցել են սովետական միություն, այսինքն այնպես չի, որ մենք շատ յուրահատուկ ենք այդ առումով։ Այսինքն ամոթալի դրվագներ ինձ թվում է յուրաքանչյուր պետության պատմության մեջ կա, բայց մենք լիահույս ենք, որ մեզ էլ կհաջողվի դրսևորել այն կամքը, որը դրսևորել է Ֆինլանդիան, եւ ոտքի կկանգնենք, հիշեցնենք, որ մեր տաղավարում էր ժամանակակից հայտնի պատմաբան Հենրիկ Մեյնանդերը, ում գիրքը թարգմանվել է հայերեն Ֆինլանդիայի պատմություն։ Եվ թարգմանիչներ այստեղ Դավիթ Սարգսյանը, շնորհակալություն։